Լավ։ Գնացինք։ Իրանք չգիտեն, որ ես տեղ եմ։ Ո՞նց։ Չգիտեն, բայց կարծում եմ այսօր կիմանան։ Բա հիմա ինչ ենք անելու։ Ինչ ենք անելու։ Դու ինչ կարելի արդեն արել ես, մնացածը ես տեղ եմ, տենամ ինչ եմ անելու։ Աթին հիմա ուրիշի կին։ Ես ավելովա գնում։ Հիմա մի անել։ Երկու ժամից նոր կգաս։